Հայաստան տեղափոխվելը նենց որոշում էր, որ ոնց որ հոգով սրտով ընդունված որոշում էր, այլ ոչ միայն գիտակցությամբ։ Ինքս ինձ համար շուտվանից էի որոշել աշխատել իմ հայրենիքի համար, տեղափոխվել Հայաստան։ Նամանավանդ պատերազմից հետո հասկացա, որ Սփյուռքը կարող է օգնել Հայաստանին ոչ միայն ֆինանսական օգնությամբ, այլ նաև իր գիտելիքներով, հմտություններով։ Ու այդ իսկ պատճառով 2022 թվականին որոշում կայացրեցի փորձել իմ ուժերս Իգոր ծրագրում։ Վերջին 7 տարին աշխատում եմ փաստաբան Ռուսաստանում ու կարամ ասեմ, որ իմ մասնագիտությունը անմիջապես կապված է մարդու իրավունքների հետ, մարդու իրավունքների պաշտպանության հետ։ Իգոր ծրագրի շրջանակներում ես աշխատում եմ հիմա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովում։ Աշխատանքը սկսեցի Նորամուծության և Ձեռներության ազգային կենտրոնում, հետո 4 ամսից հետո հունվար ամսից սկսել եմ աշխատել արդեն ազգային ժողովում։ Տարբեր մարտահրավերներ կային, նաև կապված հայերեն լեզվի իմացության հետ։ Ես շատ ուրախ եմ, որ Սփյուռքի գրասենյակը կազմակերպում է հայերենի դասընթացներ, այդ հայերենի դասընթացներին ես մասնակցել եմ, գրություններ, տարբեր օրենքների ուսումնասիրում, նախագծերի ուսումնասիրում, այդ բոլորը հայերեն է և դա շատ է օգնում հայերենի իմանալը լավացնել։ Շատ կարևոր աշխատանքի մի մասն է կայանում սահմանամերձ քաղաքների, գյուղերի և արցախահայության իրավունքների պաշտպանությունը։ Դիմում ենք տարբեր միջազգային մարմինների, պետական թե ոչ պետական, շեշտում ենք, թե ինչ իրավունքներ է խախտված և ինչ քայլեր է անհրաժեշտ ձեռնարկել այդ իրավունքները պաշտպանության համար։ Մեր աշխատանքը Իգոր ծրագրի շրջանակներում մի տարով է, բայց ես Իգոր ծրագրից հետո պլանավորում եմ մնալ Հայաստան, ապրել և աշխատել Հայաստանում։